Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօր մենք կանրադառնանք տարածաշրջանային վերլուծական ծրագրի թեմաներից մեկին։ Առաջինը մենք կանրադառնանք ինչ է կատարվում ընդհանուր տարածաշրջանում, իսկ հետո կանրադառնանք ազգային էթնիկ կազմին Միջին Ասիայում։ Տարածաշրջանում զարգացումները կատարվում են շատ հետաքրքիր ձևով։ Այսօր Ղազախստանի նախագահ Տոկաևը հայտարարել է, որ իրենք չեն ցանկանում միացնան ռուս-բելարուսական միությանը, սակայն մենք չենք հրաժարվում ռուսական կիրիլիցա տառերից։ Մենք լատինատառին անցնելու ենք մի քանի տարիների ընթացքում կամաց-կամաց, դա սովորական ինչ-որ մի տեքստ թարգմանել չէ, այլ ընդհանուր պետական փաստաթղթեր, ընդհանուր օրենսգիր եւ չմոռանանք, որ ղազախների ազգային բոլոր վեպերը, էպոսները, գրքերը գրված է ռուսերեն լեզվով։ Իրականում Ղազախստանում տիրում է երկիշխանություն։ Նուրսուլթան Նազարբայևը, որը հիմնադիրն է թուրքալեզու մեծ պետություն ստեղծելու եւ իրեն հայտարարել է Ելբաս հայր, ազգերի հայր, նա լրիվ դեմ է, որ Ղազախստանը միանա ռուսներին։ Եվ վերջապես այսօր Տոկաևը հայտարարեց պաշտոնական ռուսների թիվը, իհարկե ինձ թվում է վերապահումներով նույնպես։ Ղազախստանում ապրում է ավելի քան 3.5 միլիոն ռուս։ Իսկ ես նախորդ հաղորդումներում նշել եմ, որ Ղազախստանի իրական բնակչության թիվը ոչ թե 18 միլիոն է, այլ 9.5 միլիոն, դուրս է գալիս, որ Ղազախստանում ղազախների թիվը մաքսիմում 5 միլիոն է, որտեղ այնտեղ ապրում են կես միլիոն ուզբեկներ, տաջիկներ, կիրգիզներ եւ այլն։ Մեր տարածաշրջանի իրավիճակը Ադրբեջանի հողորտացող եւ անընդհատ թռվռող փոքր երեխայի պես ուրախացող իր փոքր հաջողությամբ շոուները Ալիևի պատժվելու է հենց իրեն ձեռքով։ Բացատրեմ ինչու։ Քանի որ Պուտինը որպես KGB-ի լավագույն կարկառուն ղեկավար միշտ ունի իր թեզը, սկզբում թույլ է տալիս սխալվել, որ հետո պատժել։ Նույնը նաև կատարվել է Հայաստանի հաղթած ժամանակաշրջանում։ Դա բոլորս տեսել ենք, ինչ հետևանք ունեցավ։ Ինչևէ, ինչքան էլ նրանք հայտարարեն մենք թուրքերի հետ եղբայր ենք, հայերը մեր թշնամիներն են, միևնույն է, դա փափուկ պարզ է։ Պուտինը որպես կարիճ նա կյանքում չի մոռացել իրենց հանդեպ կատարված թուրքերի ոճրագործությունները, խփված ինքնաթիռի զինվորին վիզը կտրելը, Հայաստանի սահմանի մեջ հենց Նախիջևանից խփված ռուսական ուղղաթիռը եւ այլն։ Իսկ շահերի բախումը հիմա բերելու է նրանց մեծ պատերազմի, ուղղակի նրանք խաղում են իրենց խաղը, թուրքերը նույնպես։ Այսքանը դեռ այսօրվա համար։ Իսկ հիմա անցնենք ինչ է կատարվում իրականում Միջին եւ Կենտրոնական Ասիայում էթնոգրաֆիկ վիճակը։ Աֆղանները, փուշտունները հայտարարել են, թալիբները իհարկե, նրանց մեծ մասը թալիբներն են, հայտարարել են, որ տարածաշրջանում չեն ընդունելու ոչ մի պետության զորքեր։ Ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ փուշտունները տարածաշրջանի իրանալեզու ազգերն են, իրանցիներ, փուշտուններ, բելուչներ, տաջիկներ։ Իրենք կատեգորիկ դեմ են գնալու, որ թուրքական զորքը մտնի տարածք։ Ինչու, որովհետև էլի եմ կրկնում, եթե թուրքական զորքը թուրքական բնակչությամբ ունենա հզորություն, Իրանը ուղղակի դուրս է մղվելու Կասպից ծովից։ Իսկ դա Իրանի ձեռք չի տալիս։ Հիմա Ղազախստանում հայտարարում են, որ մեր բոլոր ազգերին բարեկամ ենք, մենք Չինաստանին էլ ենք բարեկամ, բայց հայտարարում են, որ մեր եղած խնդիրները քիչ էին, ավելացել են նոր խնդիրներ։ Ազգային էթնոգրաֆիկ վիճակը շատ հետաքրքիր է նաև Ուզբեկստանում, տարածաշրջանի ամենամեծ բնակչության պետությանը։ Ուզբեկստանում կա ինքնավար հանրապետություն Կարակալպակիա կամ թուրքերեն Ղարաբաղ, որը նշանակում է սև գլխակների։ Դա ղազախական ազգերն են, որոնց տարբերել են, ինչպես ժամանակին տարբերում էին հինա դնելու համար ադրբեջանցիքին անվանելով Ղզլբաշ, կարմրագլուխներ, նույնն էլ նրանց Ղարաբաղներ, սև գլխակներ։ Ժամանակին Կարակալպակական ԻՍՍՀ-ն ինքնավար հանրապետությունը մի քանի անգամ միացել է Ռուսաստանին, Ղազախստանին, Ուզբեկստանին, վերջապես մնացել է Ուզբեկստանի կազմում։ Ուզբեկստանը հիմա այնտեղ կատարում է էթնիկ ջարդ, կապ չունի ազգությունը թուրքեն թե չէ։ Բերդում գտնվում են ավելի քան 100-150 հազար մարդ։ Իդեպ ասեմ, որ կարակալպակների թիվը մաքսիմում 7-800 հազար մարդ է։ Այսինքն 100 հազարը գտնվում են Բերդում։
Իջնենք ներքև դեպի Տաջիկստանի տարածք։ Երեք ասացի, որ Տաջիկստանում կարող է լինել պատերազմ, ոչ թե քաղաքական, այլ ազգամիջյան։ Ինչ է իրենից ներկայացնում Տաջիկստանը։ Տաջիկստանը ունի Լեռնային Բադախշանի մարզ, որ իրենից ներկայացնում է լեռնային տաջիկներ։ Դա էլ եմ կրկնում, ռուսական կայսրության ձևն է ձևելու համար ազգերին, տաջիկներ, լեռնային տաջիկներ։ Իրականում Բադախշանի ժողովուրդը խոսում է տաջիկերեն, տաջիկների լեզվով, տաջիկերեն, բայց իրականում նրանք տարբեր ազգեր են։ Նրանք բոլորը շիկահեր են, կապուտաչյա եւ ավելի կոպիտ լեռնեցի։ Որտեղից են այդ ազգը առաջացել։ Ալեքսանդր Մակեդոնացին գրավելով Աֆղանստանը, Հնդկաստանի մի մաս, այսօրվա Պակիստանը, Տաջիկստանը եւ այլն, իր զինվորներին ստիպում էր թեկուզ մեկ օրով ամուսնանալ տեղի ժողովրդի հետ, որպեսզի փոխի ոչ միայն էթնոգրաֆիկ տեսքը, այլև ստեղծվի պրո-հելենիստական, պրո-մակեդոնական ազգեր։ Ահա եւ այստեղից Բադախշանի ժողովուրդը, որը իրեն լեռներում պահեց եւ չձուլվեց տեղի ժողովրդի հետ։ Իդեպ այդպիսի փոքր խմբեր կան նաեւ Աֆղանստանում, Պակիստանում։ Հիմա իջնենք ներքև դեպի Պակիստան, որ իրենից ներկայացնում է իբրև թե հզոր երկիր ատոմային զենքով, բայց ինքը իրենից ներկայացնում է դանդաղ աշխատող ռումբ։ Մեծ երկրները բաժանիր եւ տիրես հիմունքով կարող են բաժանել ցանկացած երկիր։ Հարավային մասը ծովով ապրում են ազգությամբ բելուջները, որոնք իրանալեզու ժողովուրդ են։ Բելուջստան մարզը զբաղեցնում է Իրանում, Աֆղանստանում եւ Պակիստանում ընդհանուրը 750,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Բելուջները բնիկ ազգերն են, որոնք ունեցել են հին դարերում մեդիա պետությունը, հետագայում իրանական ազգեր են նրանք, իրանական ճնշման տակ նրանց արտագաղթեցրել են դեպի այս տարածքներ։ Իհարկե համեմատենք, որ Միջադետքը նույնպես բարեբեր էր, իսկ Ինդոսի հովիտը առավել եւս բարեբեր էր։ Հիմա գոյություն ունի Բելուջստանի ազգային ազատագրական զորքեր, կազմակերպություն, շարժում, որը լավ ֆինանսավորում է ստանում արևմտյան ուժերի կողմից։ Այսինքն ցանկացած դեպքում պայթյուն առաջացնելու դեպքում Իրանը, Պակիստանը եւ Աֆղանստանը կորցնում են մինիմումը իրար հետ 750,000 քառակուսի կիլոմետր տարածք, որովհետեւ 157,000 բելուջական մարզը դա Աֆղանստանում է, 350-ը Պակիստանում եւ 300-ը մոտ Իրանում։ Ահա այսպիսի հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում տարածաշրջանում։ Ազգային առումով այս իրանական եւ թուրքական ազգերը միշտ եղել են ու կմնան իրենց իրար թշնամի ազգեր, որտեղ տարածաշրջանում միշտ փորձել են ունենալ հեգեմոնիա։ Խորհրդային միության ստեղծման ժամանակ միտումնավոր կոտորվեց իրանալեզու ազգերի ունեցած պետությունները, Բուխարայի խանություն, Խորեզմի, դրանք բոլորը կառավարվում էր իրանական տաջիկական ուժերի կողմից։ Եվ առավելությունը տվեց թուրքերին, ինչու որտեվ այն ժամանակ թուրքերը շատ սակավաթիվ էին։ Իսկ այսօր իրանցիները եւ թուրքերը, իրանալեզու ազգերը եւ թուրքերը Միջինասիայում զբաղեցնում են համարյա հավասար քանակությամբ։ Այսինքն, եթե տաջիկները միայն Տաջիկստանում 9 միլիոն են, նրանք մոտավորապես 1 միլիոն ապրում են միայն Ուզբեկստանում, կես միլիոն Ղազախստանում, կես միլիոն Կիրգիզիայում։ Այսօրվա դրությամբ Աֆղանստանից փախած պրո-ամերիկյան զինվորների թիվը արդեն հասել է 1550-ի։ Կսպասենք դեպքերի զարգացմանը, տեսնենք ինչ կկատարվի սրանից հետո։ Համենայն դեպս տարածքը նման է կամաց այրվող տակառի, որի մեջ կան տարբեր ազգային էթնոսներ, տարբեր կրոնական ուղղություններ։ Առողջ եղեք, կշարունակենք վաղը։